Բացենյակը սիրով ողջունում է իր հեռուստադիտողին ու ասում բարի լույս։ Բարի լույս, հարգելի հեռուստատող։ Մոռացել եք դատարան պիտի բարվի։ Ես երկար պիտի խոսես, նոր ասեմ, բարի լույս, այսպես պատրաստում եմ։ Իհարկե, երկար իհարկե կխոսեմ, բայց հիմա կասեմ, թե ինչի մասին եմ խոսելու երկար։ Իդեպ դու գույներից ո՞ն ես նախընտրում։ Առհասարակ հիմնականում տղամարդիկ սիրում են կապույտը։ Կանայք ավելի շատ վարդագույնը կամ կարմիրն են, չէ՞, նախընտրում։ Դե իհարկե բացառություններ կան, դե քո դեպքում պարզ է կանաչ, բայց ինչու՞, օրինակ, երբ մենք տեսնում ենք վարդագույն շատ այսպես տոնական վարդագույն հագած տղամարդու, մտածում ենք, որ սականացի է, ինչու՞։ Դե երևի որովհետև կանաք են ավելի շատ սիրում, հա, այդ գույնը, դրա համար թե մի վարկյան սիրելն ինչ կապ ունի երկի հետ։ Երկի հետ։ Այստեղ դու մի բան կա, որ թաքցնում ես, չես ուզում ասել, ես այդպես չեմ ասում։ Դե հիմնականում տղամարդիկ նախընտրում են կապույտը։ Այո։ Ճիշտ հասկանալ, կապույտ գույնը, իսկ կանայք ավելի շատ վարդագույնը, չէ՞։ Հա, ուզում եմ հասկանալ, ինչու ենք մենք ծիծաղում կամ ասենք վատ ենք նայում այն փաստին, որ տղամարդն էլ կարող է վարդագույն գրել։ Դա նրա գույնը չէ, հարիս չէ նրան, թե ինչն է պատճառը։ Հարիս չէ նրան։ Լուրջ ես ասում։ Այո։ Ինչու՞։ Որովհետև հարիս չէ։ Ինձ թվում է մենք կպարզենք հիմա, թե ինչու հարիս չէ։ Դե սկսիր, տեսնենք։ Այո, դե սկսենք, բայց մինչ սկսելը, հարգելի բարեկամներ, տեսնում եք, որ մենք մեր սեղանի վրա ունենք այսպիսի մի ապակյա, ես սկսեի մեջը պտտվող ինչ-որ մի հատ հետաքրքիր բան, որը կարծում եմ, որի վրա գրված է. «Մի երկ մտիր, եղիր ինքնատիպ»։ Նվիրիչ նվեր, քարտ քո սիրելին։ Բացենյակը, հարգելի բարեկամներ, իր հյուրասրահում գտնվող հյուրերի համար անում է վիճակահանություն, ամեն ուրբաթոր վիճակահանության արդյունքում դուրս եկած համարը, քարտը, համարը կլինի մեր հյուրասրահում հյուրընկալված մարդկանց անուններից ինչ-որ մեկը և նա կստանա 14,000 դրամանոց նվեր քարտ։ Եղիր ինքնատիպ, մի հապաղիր, նվիրիչ նվեր քարտ քո սիրելին, հարգելի բարեկամներ, իսկ այն մարդիկ, ովքեր ուզում են ունենալ այս նվեր քարտերից, կարող են պարզապես զանգահարել հեռախոսով 03-22 դակարկի, այո, և պատվիրեն և ունենան այս ինքնաթիպ նվեր քարտերից։ Իսկ հիմա թե ինչու են կանայք սիրում վարդագույն գույնը, հարգելի բարեկամներ, գիտնականները գտնում են, որ բացատրությունները, թե ինչու են աղջիկներն այդքան շատ սիրում վարդագույն գույնը, և նրանք պեղել են, գտել են պատասխանը։ Հին ժամանակներում, հարգելի բարեկամներ, կանայք հավաքում էին պտուղներ, և այդ պտուղները նրանք հավաքելով հիմնականում պտուղները լինում էին վարդագույն կամ ավելի մուգ, դեպի մուգ գույնի, կարմիր գույնի հետ, և նրանք հիմնականում դա կապված էր նրա հետ, որ նրանք հավաքում էին այդ գույնը և լինում էին այդ գույնի մեջ ավելի շատ, հետո արդեն ավելի շատ, հետո մի քիչ արդեն անցնում ենք, հարգելի բարեկամներ, ծնողները կարծես մանկուց ավանդաբար փորձում էին աղջիկ երեխաների մեջ դաստիարակել սերը վարդագույնի նկատմամբ։ Նրանք հակուսները սենյակի ձևավորումը վարդագույնին, հետաքրքիրն այն է, որ կանայք, ում վարդագույնը չի ներկայացվել մանուկ հասակում, այդքան էլ զգայուն չեն վարդագույն գույնի նկատմամբ, և նրանք ավելի ուրիշ գույներ են սիրում, և նրանց հիմնականում ասում են տղայական աղջիկներ, այլ ոչ թե հենց աղջիկներ։ Ինձ թվում է դուք ուրիշ բառ միանգամից հիշեցիք, ինչ աղջիկներ, բայց ինչևից է վարդագույն գույնը համարվում է մինչև այժմ էլ, հիմա էլ վարդագույն գույնը համարվում է աղջիկների համար ամենանախընտրելի գույնը, տղաների համար ավելի շատ կապույտը։ Ահա, իսկ թե ինչու կապույտ, ինձ թվում է հիմա իմ գործընկերուհին մեծ սիրով կներեք։ Մի վարկյան, ես որտեղից իմանամ տղամարդկանց համար ինչու կապույտ։ Բայց ես որտեղից գիտեի, որ վարդագույնը կանայք են շատ սիրում։ Կարտացի եւ իմացա հիմա։ Լավ, հիմա ես էլ նույնը կանեմ։ Կանայք առհասարակ ճիշտ է, իսկապես նախընտրում են վարդագույնը, թեպետ ինձ թվում է այն կանայք, ովքեր հիմնականում սիրում են գրել կապույտ գույնը, չի նշանակում, որ նրանք ավելի շատ տղամարդկային հատկանիշներ ունեն Թաթուլ։ Օրինակ ես սիրում եմ մուգ կապույտը, մոտավորապես երևում է այս բարձը։ Ահա, խնդրեմ, այ այս գույնն եմ սիրում կապույտի, ինչ վատ աղջկական գույն է, որ շատ լավ աղջկական գույն է։ Ահա, ու ինչ էի ուզում ասել, կապույտը քարե դարում համարվում էր ծաղկման խորհրդանիշ, թե ինչ կապ ունի տղամարդկանց հետ ծաղկման խորհրդանիշը չեմ կարող ասել, բայց այն, որ և կանայք, և տղամարդիկ հավասարապես կրում են կապույտ գույնը, դա կարող եմ ասել։ Այդ տղամարդիկ ավելի շատ նախընտրում են կապույտ գույնը, ինչու՞, սա զգացողությունների գույն է, ավելի շատ հանգիստ, հանդարտ երկնքի գույնն է։ Իսկ ինչպես մենք բոլորս գիտենք, կարմիրը վարդագույնը ավելի շատ կրակոտ գույն է, չէ՞, ավելի տաք է։ Դե աղջիկական է։ Աղջիկական է, այո։ Դրա համար էլ կապույտը նախընտրում են տղամարդիկ, իսկ ավելի վառ գույները կանայք, բնականաբար։ Այսպիսով մեր գունային նախապատվությունները կախված չեն մեր կենսաբանական գործոնների հետ, դա ավելի շատ հասարակությամբ ու մարդու պատմությամբ պայմանավորված հատկանիշ է, փաստորեն դա հենց շատ հնուց է եկել։ Այո։
Ինչևից է հարգել հեռուստադիտողներ, իմացան գույների մասին, թե տղամարդիկ թե կանայք ինչ գույների մեջ են իրենց ավելի շատ զգում, իսկ մենք ավելի լավ ենք զգում, երբ որ երաշտական նաև համարներ ենք ունենում, եւ հենց հիմա մենք առաջարկենք երաշտական տեսահոլովակ, մի քիչ ծրվենք այս կապույտում վարդագույն գույներից, որից հետո նորից կգնենք բացենակի տաղավորում եւ անպայման կասենք բարի լույս։ Գնացինք։ Բարեկամներ, բացենյակը սիրով շարունակում է իր ընթացքը։ Այժմ ես եւ Թաթուլ ուզում ենք քննարկել, թե առհասարակ երբ կարելի է սկսել նոր հարաբերություններ, ինչը կարող է խոչընդոտել նոր հարաբերությունների եւ առհասարակ ինչ է պետք, որպեսզի նոր սկսվող հարաբերությունները լինեն ավելի կայուն եւ իհարկե չերերան որևէ թույլ կամուց կամ ինչ որ, բայց իհարկե սա մենք ներկայացնում ենք նորից մեր հոգեբանների գիտնականներին, այլ ոչ թե Թաթուլն ու Էռնան են ներկայացնում, որովհետև մեկն էլ նի մեզ ասի։ Ահա։ Սկզբում։ Ահա, հենց այդ մեկը մեզ էլ է ասում, որովհետև օրինակ ես շատ բան սովորում եմ նրա ընթացքում։ Հիմա իմանանք ինչ ոնց կարելի է անել այս ամեն ինչ։ Այո, հիմա այսպես, ըստ հոգեբանների չի կարելի, եթե նոր հարաբերություններ ես սկսում, չի կարելի այդ նոր հարաբերությունները կապել հին հարաբերությունների հետ։ Օրինակ տես Թաթուլ, ասենք դու ունես ընկերուհի, նրան հաջողություն ես արել, ուզում ես նոր ընկերուհի գտնել քեզ համար, չէ՞։ Պատկերացրեցիր վիճակը։ Ապրես։ Ուրեմն էսպես, եթե ուզում ես, որպեսզի քո հարաբերությունները նոր հարաբերությունները ստացվեն ավելի ջերմ, ավելի ճիշտ ու ծանրակը շիր արդեն այդ մակարդակի վրա, ապա դու պետք է այն ընկերուհուդ թերությունները, գծերը, բնավորության թեկուս ամենալավ ու վառ գծեր դնես մի կողմ ու նոր մարդուն ընկալես որպես նոր տեսակ, յուրովի, այնպիսին, ինչպիսին որ նա կա, թեպետ երբեմն խարխլվող հարաբերություններից հետո նոր հարաբերություններ կառուցելը բավականին ծանր է։ Սա նման է, գիտես ինչին, երբ օրինակ անցյալ տարվա ձյունը պահում ես ու մտածում ես նրա հետ ոչինչ չի լինի այս տարի։ Շատ փիլիսոփայական մտքեր ես ասում, Էռնա, մի քիչ։ Լավ չի։ Այսպես լավ է։ Չես հասկանում ինքն փիլիսոփայությունը։ Այսպես սիրո մեջ ինձ թվում է հարաբերությունների մեջ միշտ այսպես փիլիսոփայությունը խառնվում է իրար եւ այդ բաժանումները հիմնականում գալիս են այդ փիլիսոփայությունից։ Ինչ որ ակնածանքով, ինչ որ այսպես նամյոկաներ են անում, այսպես ծաղիկներ են նետում, բայց չեն հասկանում եւ վերջում պարզվում է, որ նրանք բաժանված են։ Խոսքս այն մասին է։ Ո՞նց է, էլի ճիշտ չեմ արտահայտում, չէ, ինքնատնեմ փիլիսոփայական եմ արտահայտում, բայց պետք է կատարել հոգու մաքրման սանիտարական գործողություններ։ Ահա, արդեն անց են կենում բժշկական տերմինալոգիան, հարգելի բարեկամներ։ Մարդկեր անց են կենում։ Շատ շատ բազմազան է եւ այս հարաբերությունների մեջ համ քիմիակա, համ շինարարություն կա, համ մի խոսքով ամեն տեսակի բաներ կան։ Բայց կարևորը նաեւ որպեսզի իսկապես արդեն ավելի հասու լեզվով, չէ՞, խոսենք ոչ բժշկական, ոչ փիլիսոփայական, պետք է ուղղակի պատրաստ լինել նոր հարաբերություններ սկսելուն։ Եթե դու չես կարողանում ընկալել դիմացի մարդուն այնպես ինչպես նա ինչպեսին նա կա, դա նշանակում է դու այդ հարաբերություններին դեռ պատրաստ չես։ Իսկ եթե սկսում ես ընկալել արդեն նրան որպես քո մի մասնիկ, ապա այդ ժամանակ պետք է ընկալես նրան իր բոլոր թերություններով, առավելություններով, չփորձել նրա մեջ գտնել հին մնացած պատառիկներ։ Այո։ Եվ ես ուզում եմ ներկայացնել, թե ինչ է լինում բաժանումից հետո մարդու հետ, ըստ դեպքում կանած եւ աղջիկների։ Ո՞վ է գրել այս սցենարը։ Կանած աղջիկների եւ տղամարդկանց հետ։ Ահա, տեսնես իրոք ով է գրել այս սցենարը։ Եվ բաժանումից հետո սկզբնական շրջանում մարդուն համակում է ամենաանտարբեր բացասական հույզերը, ծնված վիրավորվածությունից եւ ֆրուստացիաների աստիճան հասնող վրդորմունքից եւ ամպեկ քության զգացումից։ Այս հիմնականում այս ֆունկցիաները, այս հատկությունները, որոնք ես նշեցի, հիմնականում դրանք հարիր են կանանց, ովքեր խոր ապրումներով են ընդունում հարաբերությունների ավարտը եւ շատ էմոցիոնալ են արձագանքում այն ամենին, ինչը վերաբերվում է նախկին ընկերոջը։ Իսկ տղամարդկանց մոտ մի փոքր այլ է, այդ մի փոքրը իհարկե ճակերտների մեջ, որովհետեւ իրոք լրիվ այլ է, տղամարդկանց դեպքում ամեն ինչ մի փոքր այլ է, նրանք միանգամից փորձում են գլխից դեն դնել այն ամենը, ինչը տեղի է ունեցել անցյալում, ավելի շատ անկողնովում են եւ խորանում են իրենց գործի մեջ կամ հոբիի մեջ եւ աշխատում են նոր մարդկանց հետ այդ ապրել կամ շփվել կամ գտնել նոր ընկերուհի։ Բայց սա իհարկե միանշանակ չէ, որովհետեւ կան ավելի հուզական տղաներ, կան ավելի ռոմանտիկ տղաներ, որոնք ավելի շատ մեղմ ու դյութի են, այսպես բառեր ասեմ, քան աղջիկները, կան չէ նաեւ աղջիկները, ովքեր լինում են տղամարդ աղջիկներ, այսպես ինչպես գյումրեցիներն են ասում։ Մտածում եմ պիտի ասես ինչպես դու։
Եվ այո, լինում են իհարկե սրանք միանշանակ չեն, հարգելի բարեկամներ, այսպես միանգամից եթե դուք այդ տիպին չեք պատկանում, իհարկե պետք չէ ասել, որ ես այսպեսին չեմ, սրանք միայն պարզապես մեր հոգեբանների և գիտնականների ուսումնասիրություններն են, որոնք մենք սիրով ձեզ ներկայացրեցինք. Իսկ շարունակությունը իհարկե էլի կներկայացնենք, մոտավորապես փոքրիկ պատարիկ ասեմ, և մեկը և մյուսը ամբողջովին ճիշտ դիրքորոշումներ չեն։ Հիմա կտեսնենք, թե ինչ դիրքորոշումների մասին է խոսքը, սակայն մինչ այդ մեր եթերում ոչ պակաս կարևոր, շատ կարևոր մի բաժին, որը կոչվում է բուժակ, այո, դիտենք բուժակ, այնուհետև կվերադառնանք ու կշարունակենք։ Բարեկամներ, Բացենյակը սիրով շարունակում է իր ընթացքը, շարունակենք խոսել և մեկը, և մյուսը ամբողջովին ճիշտ դիրքորոշումներ չեն։ Հետևյալ խորագրով այն ամենի մասին, ինչը քիչ առաջ էին խոսում, թե ինչպես պետք է նոր հարաբերություններ ստեղծել։ Նախ և առաջ պետք է գիտակցել, որ հարաբերություններն ավարտված են և հաղթահարել հոգին տրորող կորստի զգացողությունից։ Եթե նեգատիվ հույզերին ելք չտրվի, եթե փորձեր արվեն անտեսել դրանք, տեսք ընդունելով իբր ամեն ինչ շատ լավ է, չվերլուծվի այն, ինչ կատարվել է, ապա փակի տակ դրված էմոցիաները կարող են խանգարել հետագայում որևէ լուրջ հարաբերություններ սկսելուն։ Նաև երկրորդ կարևոր փաստը, որը դուք պետք է բացառեք ձեր կյանքից, դա նույն սկավառակը անընդհատ լսելն է։ Դա նշանակում է, որ անընդհատ այն հույզերը, այն բացասական զգացողությունները, որոնք պտտվում են ձեր գլխուղեղում, պետք է այնպես անեք, որ դա դնեք մի կողմ։ Երբեմն մարդիկ դառնում են անհետաքրքիր, երբ նրանց կյանքում ինչ-որ շատ վատ դեպք է լինում, ինչը որովհետև դրանից հետո ամեն անգամ, երբ տվյալ մարդուն տեսնում ես, նա կարող է ամեն անգամ առանց բացառությամբ խոսել այն մասին, թե ինչ էր կատարվել իր հետ։ Այդպիսով նա անընդհատ շոշափում է իր վերքերը, ստիպելով դիմացինին, որպեսզի նա անհետաքրքրությամբ լսի իրեն, որպեսզի դուք չդառնաք նմանատիպ իրավիճակի զոհը, ապա առաջարկում ենք, որպեսզի զերծ մնաք դրանից։ Իսկ թե ինչ են գիտնականները խորհուրդ տալիս, ես ուզում եմ ոչ թե այդ մասին ասել, այլ ընթերցել, որպեսզի լինեք ավելի ուշադիր, և եթե դուք հայտնվել եք նմանատիպ իրադրության մեջ, ապա կարողանաք հեշտորեն ելք գտնել։ Եվ այսպես հոգեբանները խորհուրդ են տալիս որոշ ժամանակ լինել մենակության մեջ և հնարավորություն ստեղծել ապրելու սեփական անձի համար։ Այդ ժամանակը կարելի է նվիրել ինչպես հաճույքներին, այնպես էլ ինքնակատարելագործմանը։ Մինչ ոչ ոք ձեզ չի խանգարում, կարող եք նվիրել ազատ ժամանակը կրթությանը, նոր ծրագրերի իրականացմանը, նոր ընկերական և գործնական հարաբերությունների կառուցմանը, ընդ որում արդյունավետ անձնական աճը հնարավոր է միայն այն դեպքում, երբ դուք արդեն անցել եք գիտակցման առաջին փուլը և մտովի արդեն վերջակետ եք դրել նախկին հարաբերություններին, այ հիմա դուք պատրաստ եք նոր հարաբերությունների։ Ահա, և դրա համար ինչ է պետք, մի քանի լծակներ, հարգելի բարեկամներ, նոր լուրջ հարաբերություններ սկսելու համար առաջին նախապայմանը պետք է, որ դուք հանգստություն գտնեք ձեր մեջ, մոռանաք այն առաջվա ձեր ընկերու հետ կամ ընկերոջ հետ կապված բոլոր այն խնդիրներն ու և մտքերը, չեք փնտրեք ձեր նոր ընկերոջ կամ ընկերու մեջ նրա հետ կապված նմանություններ կամ տարբերություններ, այլ պետք է լինել, հարգելի բարեկամներ, ավելի ինքնատիպ, ձեզ կարող եք տալ մենակությանը մի որոշ ժամանակ, բայց ոչ վատ իմաստով, այլ պարզապես ձեր մտքերը, ձեր հանգստությունը գտնելու համար, և այսպես երջանիկ հարաբերությունների կառուցման համար ամենագլխավոր և ամենահիմնական պատճառը պետք է լինի այն, որ դուք ձեզ տաք ժամանակ, պետք է չշտապել, որպեսզի հետո չասել, ոնց են ասում, չէ՞, երկրորդ անգամ սխալվել, այո, երկրորդ անգամ սխալվելու, այլ պետք է ամեն ինչ լինի ժամանակին, այնպես որ հարգելի բարեկամներ, նոր հարաբերություններ սկսելու մեջ պետք չէ վրազել և լինել ավելի խոհեմ, հանդարտ ու սպասել ճիշտ ժամանակին։ Ահա, տեսեք ինչ լավ է ասում։ Իսկ հիմա մենք առաջարկում ենք ձեզ կարճատև դադար, որից հետո արդեն մեր գործընկերուհին Լիաննան արդեն մեր հետ կլինի տեղավարում, և ինձ թվում է նորից հետաքրքիրը մեզ այսպես կհամակի, և որովհետև հրաշալի թեմայի շուրջ ենք խոսելում, իսկ թեմայի մասին չասենք, չէ՞, ինչ է ասում։ Ընդամենը մի քանի վարկյաններ անց մեզ կմիանա նաև մեր գործընկերուհին ուսի, շարունակեք հետևել մեր ընթացքին։ Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մեր բաց սենյակի ընթացքը և ասում ենք բարելուց բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մեր գործընկերուհին արդեն միացել է մեզ, և մենք մեծ սիրով ասում ենք բարելուց, Լիաննա ջան, ինչպես ես։ Բարելուց, լավ եմ, բարելուց։ Ահա, մենք ենք շատ լավ, շնորհակալություն։ Ես եւ Թաթուլը հիմա պիտի խոսենք մի հետաքրքիր թեմայի շուրջ, որին նաև Լիաննան կմիանա, թե ինչու են տղամարդիկ ստում սիրելի կանանց։ Թաթուլ, եւ ինչու՞։ Եվ ասեմ, հարգելի բարեկամներ, սա իմ մտքերը չեն, այլ այո,
ca naman mi-a expisi ban, vor ștaga martic, să tu meni din țările canadiene, e vinciu, e vinciu, este tipul mujer, se arine ca tu șnei, se te linie, zic, șort chestin. Amsterdami, e ben, Amsterdami, ghitna canneș, ben, curin, e israeli, hamarțarani, ghitna canneri, mi humbă parzele, vor martcan, tipul mesetel, hat ca pe stara martan, tipul mesetel, sele. Sejn e tipul mesetel. Այսինքն ինչ կասի հավաս մարդ տեսնենք, նրա ասացի 99% սուտ է։ Ես կասեի 90-ից ավել, մի հատ էլ 90-ը։ Եթե ստում է, ուրեմն սիրում է։ Այո։ Լուրջ Թաթուլ։ Իմ կարծիքով այո։ Լավ, շարունակելով քո խոսքը, ուրեմն ինչու, որովհետև սա բացատրվում է ինչով հետաքրքիր է սա ըստ բժիշկների, հոգեբանների եւ այլն մասնագետների։ Բացատրվում է օքսիտոցինի բարձր մակարդակով, որն արագացնում է սրտի ստի մասին որոշում կայացնելու ընթացքը, նաև սրտի բաբախները երևի թե, հատկապես այն դեպքում, երբ այդ սուտն ի նպաստ մտերիմների ու սիրելի մարդկանց է վերաբերում։ Հիմա տեսնենք ինչի մասին է խոսքը, պարզվում է, որ երբ մարդը սիրահարվում է, նա երբ ինչ-որ ճշմարտություն պիտի ասի իր սիրելին, որը մտածում է, որ կխոցի հանկարծ իր սիրելի մարդուն, նա այդ ժամանակ այդ զգացողությունները նրա մոտ շատանում են, որ նա հանկարծ չցավեցնի, օքսիտոցինի մակարդակը ավելանում է, ու նա այդ պահին հնարում է մի սուտ, որը կքողարկի ճշմարտությունը, իհարկե, որպեսզի կարողանա փրկել իրադրությունն ու չստել, չէ, ստել, բայց չցավեցնել սիրելին։ Հետո այդ սուտը պարզվում է եւ ավելի է միանգամից այսպես մահանում է, այլ ոչ մի ինչ, էլի ցավել, ի՞նչ բան, միանգամից տեղը արգելի բարեկամներ, իսկ հիմա տեսնենք, թե մեր գործընկերուհին ինչ է պատրաստել այս գեղեցիկ սիրո։ Այն որ սուտը սիրո, այսպես ասած, կարելի ասել երևի թե խորհրդանիշներից մեկն է, այնքան էլ կարող ենք եւ համաձայնել եւ չհամաձայնել, բայց եւ մեծ մասամբ այո, ես էլ կուզեի համաձայնել, որովհետեւ տղամարդը ստում է, որպեսզի չկորցնի իր ընտանիքը, որպեսզի չկորցնի իր սիրած կնոջը, հա, տես, այո, ստում են նաեւ այդ պատճառով, եւ գեղեցիկ սեռի ներկայացուցիչները երբեմն շատ ավելի նախընտրում են հմուտ քաղցրախոս, ստախոս տղամարդու սուտը, քան ճշմարտությունը, դառը ճշմարտություն։ Կներեք, չէ, բայց կա, չէ, կանաց մի տեսակ, որ նրանք գիտեն, որ իրենց տղամարդը, այդ տղամարդը շողոքորթում է, ստում է, բայց նրանք, քանի որ լսում են իրենց մասին գեղեցիկ խոսքեր, բայց մի վարձն է այդ մասին խոսում իհարկե։ Բայց այդ չի կարելի գլոբալացնել, որովհետև ես օրինակ կարծում եմ, կա տեսակ, բայց ես կարծում եմ, որ ամեն դեպքում այդ սուտը ու այդ քնքուշ խոսքերով ապրելը շատ կարճ կտևի։ Այո, բան չունեմ ասելու, բայց կա տեսակ, որ սիրում եմ ասել։ Բայց կա հետևյալ տարբերակը նույնպես։ Անկախ նրանից, որ տղամարդը կա տղամարդկանց մի խումբ, որ հնարավորինս ստելու արդյունքում պահում է, փրկում է ընտանիքը, սերը, սակայն կան նաև կանայք, ովքեր իրենց հարցադրումներով պարզապես հիասթափեցնում են տղամարդուն, որովհետև նրանք տղամարդու ամեն մի խոսքի մեջ գտնում, փորձում են այսպես գտնել սուտը, գտնել ոչ ճշմարիտը։ Բայց Լիանա, եկ համաձայնիր, որ այդ դեպքում երևի թե տղամարդը այնպես է արել, որ կինը անդադ կասկածի նրա ճշմարտությունը։ Ինչ սուտեր է հանել, երևի հանել է այլ ճշմարիտ։ Եվ կարող ենք դա մտածել, եւ կարող ենք մտածել, որ դա կանանց մի տեսակ գոյություն ունի, որ առհասարակ նրանք շատ կասկածամիտ են, այ եթե անգամ տղամարդը փորձի ընդամենը ասի, որ ես գնացել էի հիվանդանոց ընկերոջս տեսակցության, նա պետք է դեռ հարցնի, իսկ ում հետ դու գնացիր, իսկ ինչ մեքենայով գնացիր, դու ինչքան մն, եւ դա արդեն ձանձրալի է տղամարդու համար, եւ նա ինքնստինքյան ստիպված է ստել, գիտես, ես պարզապես ընկերոջս հետ կանգնած էի փողոցում, զրուցում էինք։ Դե հո՞չի ասի, որ սիրավ ու մոտ է գնացել, հարգելի բարեկամ։ Կամ իմ ծնողների մոտ է եւ այլն, այսպեսով սուտը ստեղծել են տալիս նաեւ կանայք։ Եվ տղամարդը այստեղ կարելի է, ես օրինակ իմ կարծիքն է, իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ տղամարդիկ այս հարցում շատ հզոր են։ Այսինքն տղամարդը շատ ավելի է գիտակցում ընտանիքի ամրության մասին, ամուսին կին հարաբերության լրջության մասին, լրջացի, այո, լրջացի, զորացի։ Քան կանայք, կանայք երբեմն շատ են պրիմիտիվանում իրենց կասկածամտությամբ եւ խթան են հանդիսանում իրենց հարաբերությունների լարվածությանը։ Այո, շատ ապրես, հա, տեսեք, շատ ճիշտ բաներ ասում։ Ես, այո, ես կողմ եմ։ Ես էլ եմ կողմ։ Ես ընդրում եմ առաջի տարբերակ։ Բայց առաջի տարբերակը չէ։ Դա կապ չունի, բարձրացած։ Սա հերթական տարբերակներից մեկն է։ Դե համար էլ դուք սլաբես վինո։ Օրինակ Թաթել, եթե մի երջանիկ օր ունենաս քո ընտանիքը եւ քո կինը ունենա կասկածամտություն, խանդ։ Ինչ կանեմ։ Ինչ կանես, այո։ Ինչ կանեմ։
թող լինի, գտե հաջորդիվ կտեսնենք։ Գիտես, ապարման եթերից կպատմես։ Ինձ ձանել էր այս ինչ ամի, ես ասացի, այս դալշարակում է, որ տղամարդը ստում է երբ։ Ես մեր ռեժիսորը հուշում է մեր շատ սիրելի գործընկեր ու խոսքերը, հետաքրքիրը դեռ արջևում է, կտեսնենք հետո հաջորդիվ թե ինչ կանի։ Լավ, ամեն դեպքում հիմա տեսնենք Լիանան ինչ որ ավելացնելու բան ունի։ Այո։ Ուրեմն տղամարդը գիտեն ինչ ասել։ Օրինակ, մենք պաշտում ենք խորհուրդներ տալ եւ հրահանգներ, կարող ենք փորձել փոխել տղամարդուն նույնիսկ նրա հետ դեռ ժամադրության չգնալով։ Դա կանկանայք, որ այո։ Դա պիտի դիվանագետ լինի նա։ Միանշանակ։ Այի մենք խոսեցինք կասկածամտության մասին, մենք խոսեցինք այն ագրեսիվ կասկածամտության մասին, որը տանում է տղամարդուն ստախոսության, բայց այ երբ կինը լինի դիվանագետ, կարծում եմ այստեղ շատ բան այլ կերպ կստացվի։ Այսինքն կինը կարող է հասնել իր ուզածին, հա, կինը շշափի ամուսնու տրամադրությունը։ Այո, եւ հասկանա, արդյոք պետք է այս պահին այս հարցը տալ թե ոչ, եւ այս կերպ, այն կերպ, ինչպես ես պատրաստվել էի, ասենք կանկանայք, որ շատ վրթովված են եւ վարկյանները հաշվում են, թե երբ պիտի տղամարդը տուն գա եւ ասի՝ ուր է իր գնացել, նորից կստես եւ այլն եւ այլ, բայց դա շատ ավելի, բայց կարող է տղամարդը բացասական նշանակներով չդրի այդ ամեն ինչը։ Այդը ձեզ տեսնեմ տղամարդի։ Ես այս տղամարդու դիվանագիտությունն է ինձ։ Ահա, այստեղ ես համաձայն եմ, այո, երկուստեք պետք է լինի դիվանագիտությունը, երկուստեք պետք է լինի համաձայնությունը, լինի փոխհամաձայնություն, եւ կասկածամտությունը չպետք է իշխի հարգելի կանայք, որպեսզի ձեր ընտանիքները լինեն սիրով։ Մերա, գիտես ինչ մտածեցի, որ ամեն դեպքում եթե կինը այդ պահին շատ բարկացած լինի, այդ ցաղիկները կարող է վերցնել ու ու ինչ էի ուզում ասել։ Այ հիմա եթե ցանկանաս դու ինքդ շարունակիր, թե ինչ էի ուզում ասել ու ինչ, հաշա դրանք բաս այդ ուից հետո դնում է բազմակետեր, որ լավ թողնենք հերոստատիտողը թող մեկնաբանի ու ասի թե ու ինչ։ Ես կասեմ իմ տարբերակը, ու հարգելի բարեկամներ, այդ կհավատա, որ օրինակ այդ շապիկի վրայի շերտներքը դա պարզապես երթուղայինում ինչ որ մի հեկը հպվեց, այդպես ամեն ինչ շատ ավելի հետաքրքիր կլինի։ Շատ շնորհակալություն։ Բայց ու շիշերվա ժամի երթուղայիններ չէ։ Աշխատում են այդ օրը հատուկ հենց դրա համար։ Այդ օրը, այո, հենց միայն դրա համար։ Բայցները կարող են ունեն այդ որպեսի ամուսնու փրկի լարված իրավիճակից։ Մի խոսքով մնացեք սիրով, մնացեք համերաշխ, հարգելի հեռուստադիտողներ, իսկ մենք կհանդիպենք ինչպես միշտ ամեն աշխատանքային օր։ Բարեկամներ, այժմ հյուրաշտություն մեր եթերում, այնուհետ գովաստ, այնուհետ մեր հյուրասրահի դռները կբացվեն ու մենք սիրով կհյուրընկալենք մեր հյուրին՝ տաղանդավոր միանձնավորության, ու ընդամենը կհանդիպեք մի քանի րոպե նրանց։ Բարեկամներ, Բացենյակը սիրով շարունակում է իր ընթացքը եւ այժմ մեր տաղավարում գտնվում է մի հրաշալի անձնավորություն, սիրով պիտի ներկայացնեմ նրան՝ Սարգիս Չալյան, ոսկե մեդալակիր, մարդ, ով զբաղվում է ուդահարությամբ ու միակն է այսօր ու կոնկրետ ուդահարությամբ որպես զբաղվող մասնագետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Դրամատրությունը։ Այո, բարձր։ Առավոտյան բնավորություն ունեք ու դնվագելու այնուհետ անցնելու մնացած գործերին։ Գործիքս գտնվում է աշխատանքի վայրում։ Ահա։ Առավոտյան միշտ ամենառաոտ փորձենք։ Այո։ Այո։ Պարտադիրն դեռ պետք է նվագենք անպայման։ Ահա։ Իսկ կապ ունի, որ չունեք տանը ուտ, որպեսզի տնեցիները չասեն՝ մի հատ ուտ նվագի լսենք։ Մենք որ տանը ցանկանում են, գործիքս այդ օրը վերցնում են, բերում են տուն։ Եվ ժողովրդի ցանկությունը կատարում եմ, որ չվիրավորվեմ։ Շատ լավ։ Այ ես իով ուզում եմ ներկայացնել ոսկե մեդալի հրամանը, բարեկամներ։ Իսկ ես ներկայացնեմ ոսկե մեդալը։ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարի 2004 թվականի ապրիլի 28-ի հրամանից Փարի միջազգային օրվա, ինչպես նաև Պարարվեստի ոլորտում ունեցած երկարատև ու անբասիր աշխատանքի համար Վանաձորի Գրիգոր Հախինյանի անվան հորովել Երկիպարի ժողովրդական համույթի երաժիշտ Սարգիս Չալյանին պարգևատրել Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության ոսկե մեդալով։ Եվ մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ։ Այո։ Ոսկե մեդալի մեդալակիր դառնալու համար, այ խնդրում եմ ներկայացրեք, հա, երբ սկսեցիք զբաղվել կոնկրետ ուդահարությամբ եւ ինչու հիմա դուք արժանացաք այս ոսկե մեդալին։ Այսքան տարի անց։ Մեր կոլեկտիվը ստեղծվել է 51 թվականին։ Ինքնագործնիությունը եղել։ Կոչվել է Ռուկաս Ռուկասյանի անվան համար առաջի կուլտուրայի տուն։
հիմնադիրը եղել է մեծ եղբայրս, Իսահակ Չալյան։ 57 թվին աշխատել է մի եղբայրս, Գևորգ Չալյան։ Եղբայրներս ինձ տանը անընդհատ ուզում էին, որ ես էլ ուտ պարապեմ, ուդահար լինեմ։ 12 տարեկանից աշխատել են ինձ հետ, և 65 թվականից, 15 տարեկանից ես էլ եմ սկսել աշխատել ինքնագործներությունում։ Եվ 69 թվականին մեկնել եմ բանակ, Սովետական Միության բանակ, 71 թվին բանակից եկա, և իմացա, որ կոլեկտիվ արդեն դառնում է պետական, դառնում է Օրովել երկի բարի պետական ասամբլեա։ Բայց այդ ընթացքում ես ուրեմն շատ մեծ պայսկաներ եմ եղել, Պորշայում եմ եղել, Մալդավիայում եմ եղել, Ռաստովում եմ եղել, 67 թվին Մոսկվայում հեղափոխության 50-ամյակին նվիրված մեծ համերգի պատճառով ես ստացել եմ պատվոգիր, և 74-2 թվին, որ արդեն կատարվեց կոլեկտիվը մրցույթ, այսինքն կոնկուրս, որ դառնում է պետական, շատ երաժիշտներ էին եկել։ Ես էլ, որ 2 տարի բանակում եմ եղել, եկա տուն, եղբայրներս թե պետք է նստես լավ պարապես, որ մասնակցես այս մրցույթին։ Վերջապես 4-5 ամիս պարապելով հասա ես իմ նպատակին, և մրցույթը վարում էր Թաթուլ Ալթունյան, Վաղարշակ Կոտոյան, Գրիգոր Հախինյան, իսկ պարարվեստի միության հարցով Ազատ Ղարիբյան, Վանուշ Խանամիրյան, Վիլեն Գալստյան, Խաչիկ Մարգարյան, և այդ մարդկանց պատկերացրեք, այդ գիգանտների մոտ մենք մրցույթը 3 եղբայր շահեցինք, և դարձավ պետական ասամբել, աշխատում եմ մինչև առ այսօրս, աշխատում եմ 49 տարի, օգոստոսի 4-ին կլրանա իմ 49 տարին, կմտնեմ 50 ամյակիս մեջ աշխատանքային։ Այո, և այդպես շատ մեծ անընդհատ շրջագայություններ, Փարիզ, Իտալիա, շատ մեծ շրջագայություններ, ամբողջ Սիբիր, ամբողջ Ուկրաինան, անընդհատ շրջագայության մեջ են եղել, և սիրելով կոլեկտիվս աշխատում եմ առ այսօրս։ Ինձ թվում է նաև մեծ գրավական նաև, որ կոլեկտիվն էլ շատ է սիրում ձեզ, դա ինձ թվում է սերը փոխադարձ է, որովհետև ձեր խոսքում դուք նշեցիք, որ 3 տնօրեններ եք փոխել, և դուք մինչև այսօր 4 տնօրեններ, և մինչև այսօր աշխատում եմ Հոյակապ միասնավորության հետ, Արմեն Ներսիսյան, և տնօրեն և գեղարվեստական ղեկավար, Հոյակապ ազնավորություն, Հոյակապ երգիչ, Հոյակապ մարդ, ասել, և աշխատում եմ Կրոյան Էլմիրան, մեր գործիքային մասի ղեկավար, Հոյակապ ազնավորություն, Հոյակապ մասնագետ կարելի ասել, Հոյակապ արկեստրողներ, Հոյակապ, նու շատ սիրված կոլեկտիվը, մեկը մեկին հարգանքով լցված, մեկս մեկիս նկատմամբ մեծ սեր, և այդ սիրով աշխատում ենք առ այսօրս։ Այսպիսի մի հարց հետաքրքիր է, դուք միակն եք այսօր, որպես մասնագետ, ով զբաղվում է կոնկրետ ուդահարությամբ, ինչ պետք է անել, որպեսզի զարգանա կոնկրետ, թեկուզ մեր քաղաքում, մեր տարածաշրջանում։ Ուղղակի ես ձեր հարցին պատասխանեմ այսպես, ում ցանկանում եմ, որ մի աշակերտ գոնե ունենամ իմ հետ մահու, կոպիտ ասած, գոնե մեկ էլ լին տեղ աշխատի։ Այսօր մեր Վանաձոր քաղաքը շատ խեղճ է ժողովրդիկների, թառահարների, քյամանչահարների, վաղ աստված ոչ ան ինձ էլ մի բան եղավ, էլ ուդահար չկա, որ մի աշակերտի խնդրում եմ, որ եկեք ձեզ հետ աշխատեմ, պարապեմ, վաղը ձեզ մար Հոյակապ մաքուր աշխատանք, կուլտուրական վայր, ասում են էդ ինչ այդ սազը ես գամ սովորեմ, հիմիկվա երտասարտությունը բիզնես բարն է սովոր է, այդ սազը ես բանից բոլորը հետ են կանգնում, դրա համար էլ ես վիճակին ենք։ Աչքիս ես գամ ուտ սովորելու։ Ցանկությունս մեծ է, համեցեք,
Եվ նաև ինձ թվում է հիմա կլինեն հեռուստադիտողները, ովքեր իրոք ունեն ցանկություն, բայց չգիտեն կամ չգիտեն այդ ամեն ինչի մասին, ինձ թվում է բոլոր նրանք, ովքեր կուզենան, մեր հյուրը մեծ սիրով ձեզ կսովորեցնի և դուք կլինեք ինձ թվում է այն միակը, որը կլինի հենց շարունակի հենց ձեր գործը։ Եվ գնանք ավելի շատ ձեր այս գործնեության հետ կապված, կհիշեք արդյոք մի զվարճալի դեպք ձեր գործնեությունից կամ համերգային ինչ-որ ժամանակներից կամ չի գիտեմ, ինչ-որ մի զվարճալի դեպք հենց ձեզանից, կկիցվեք մեզ հետ։ Ուզում եմ ասեմ, ունենք գործիքային մասի ղեկավար Ստեփան Ռոստունի, այո, նա իրեն նոր համարներ, նոր երաժշտություններ, դե բոլորս նվագում ենք առանձին-առանձին պարտիաներով, ասենք ես ուդի վրա նվագում եմ որպես բասի պարտիա, Կանոնն իրա պարտիան, դուդուկարը իրեն պարտիան, ովշեն, գնացինք ռադիոյում զապիսի, զապիսի ժամանակ մեր դահոլահարը Յուրիկը մոռացավ չափը, խառը չափեր այդ երաժշտությունը, արդեն միացել են միկրոֆոնները, մեկ էլ ինձ ասավ, աղբար չապը ոնց է, հետ դարձա, ասեցի Յուրի ջան, իմը պարտիայա, որհետև իմը պարտիայա, վերջապե ժողովուրդը ծիծաղեցին, անջատեցի միկրոֆոնները, ծիծաղը վերջացավ, նոր արդեն չապը, նոր հիշացեցին, նոր էլի սկսեցին զապիսը, և այդպես շատ հումորներ շատ է լինում։ Այ հետաքրքիր է, կոնկրետ ձեր ընտանիքում կրկին կան արվեստով զբաղվող մարդիկ, կոնկրետ երաժշտությամբ, ձեր տղաներից մեկը շարունակել է, չէ ձեր գործը, պատմեք այդ մասին։ Ունեմ մի տղա, մի աղջիկ, տղաս ավարտեց երաժշտական ուսումնարանը ուդի բաժին, և ինքը ուդը ավարտելուց վերջ իրան թողեցին ուդի դասավանդման համար, ուդի դասատու։ Եվ այդտեղ էլ տղաս Կանոնը հարուի կար, սիրարվեց, ամուսնացան, և իմ հարսել մեծագույն Կանոնի, Կանոնը հար, գերազանց ավարտած, տղաս աշխատում էր ուսումնարանում, իսկ հարսս աշխատում էր երրորդ երաժշտական դպրոցում Կանոնի դասավանդություն էր տալ, վերջապես այդպես երաշտական ընտանիք ենք, մամաս, պապաս, քույրերս, մենք երեք եղբայր, հզոր երաժիշտեր ենք եղե, մեր ընտանիքը կոչվել է Չալյան, այսինքն չալողներ, չալողներ, մեր ընտանիքը կոչվել է Չալյաններ, մենք բոլորս ընտանիքով երաժիշտեր ենք, այսօր իմ քրոջս տղաներ, եղբորս տղաներ, բոլորն են երաժիշտներ, Այո, շատ գեղեցիկ է, ինձ թվում է, շատ հետաքրքիր կլինի։ Երբ նկատեցիք, որ ձեր տղայի մոտ ևս կասեր է դեպի ուդը։ Դե որ ես տանը զբաղում էի, իրեն էլ էի ասում, մեկ-մեկ զբաղվի տղա ջան, լավ գործիք է, հաճելի գործիք է, սիրելով ինքն էլ զբաղվեց և այդպես շարունակեց։ Բացի ուդը, էլ ինչ գործիքով եք զբաղվում։ Ես կարելի ասել, այսինքն գլուխս չգով եմ և լավ ակարդիոնիստ եմ, ինձ Հայաստան աշխարհում բոլորը ճանաչում եմ որպես լավ ակարդիոնիստ, շատ մեծ ուրախություններ եմ ասկացել լավ վարպետների հետ, մեծագույն երաժիշտների հետ, այդքանի անունը որ թվեմ ժամանակը հերիք չի անի։ Ձեզ համար ամենահարազատ գործիքը դա ակարդիոնն է թե ուդը։ Դե ճիշտ ասած ուրախությունների համար, եթե փող աշխատելու համար էր ակարդիոնը, իսկ որպես կոլեկտիվ ու դե իրեն ուրույն տեղ ունի։ Հետաքրքիր է, երբ տխուր կամ ուրախ եք լինում, կարողանում է գործիքը ձեր զգացմունքները, ձեր զգացողություններն արտահայտել իր հնչերանալով։ Ամեն պարագայում գործիքը մեզ մխիթարում է, թե ուրախության մեջ, թե տխրության մեջ, գործիքները մեզ մխիթարում է, թե ուդը, թե ակարդիոնը, նայած ինչ պարագայում, ինչ վիրավորակի մեջ ես, ինչ ուրախության մեջ ես։ Չի եղել, որ ձեզ խնդրեն ինչ-որ մեկի համար, դա բնականաբար երիտասարդ ժամանակ, նվագեք կամ ակարդիոն կամ ու սերենադ թե։ Շատ, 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 պատկերացնում ես դատում ինչ-որ մեկի պատուհանի տակ։ Երկար տարիներ աշխատելով բացի ուրախություններ արսանիքները, աշխատել եմ
restoranerum shot. Bolor restoranerum anjav kalinoyum. Mes ravireler mi hoyakapaznavorutyun ashghatetsin kalino ashghatelen mer ketap restoranum anushum mer Stepan Dalakyan-i het mer vastakavor artist Stepan Dalakyan-e. Շատ ենք աշխատել է թե արսանիկներին, թե ռեստորաններին, ոբշե։ Եվ այդպես նվիրվել եմ արվեստին, թե դրսում, թե ներսում։ Կարևոր է, որ ձեր արվեստը այսօր գնահատված է, դուք դրա համար ունեք այսօր ճշտակուշ, բայց վերջի վերջո գնահատված է, որովհետև ինձ թվում է ձեզ պետք է այս ոսկե մեդալը ավելի շուտ հատկացնային։ Ես էլ եմ կարծում, բայց կարևորը նրա ներկայությունն ու առկայությունն է կյանքը։ Իսկ այսքան հարուստ մշակույթային կյանք, այսքան հարուստ, մի խոսքով, ամեն ինչով հարուստ, որն է ձեր հաջողության գաղտնիքը, ինչն է ձեզ մոտ, որ այսքան լավ է ստացվում։ Գիտեք ոնց, եթե նվիրվում ես, սիրում ես, կհասնես քո նպատակին, եթե ինչ-որ մի բանին պետք է նայես իմիջիայլոց, եվ այդպես էլ կգնա կյանքը, բայց որ նվիրվում ես, անպայման, եթե սիրում ես քո աշխատանքը, նվիրվում ես, կհասնես քո բոլոր նպատակներին։ Այսօր ես Երևանից նվիրված եմ եղել քեչ-չետ 49 տարի, օգոստոսի 4-ին կլրանա իմ աշխատանքային 49 տարի և կմտնեմ 50 ամյակիս մեջը աշխատանքային։ Այո, ինձ թվում է սա միայն երանելի երազանք է, որը ոչ բոլորի մոտ է ստացվում։ Եվ ևս մեկ անգամ ենք շնորհավորում ենք ձեզ այս ոսկե մեդալի կապակցությամբ, մաղթում ենք ձեր գործին հարատևություն, ձեր ուդի ձայնը թող միշտ դալար լինի, ինչպես ասում են ուհնջի, եւ հուսանք, որ մոտ ապագայում դուք ունենաք մեկ աշակերտ, գոնե մեկ աշակերտ, ով կլինի ձեր արժանի հետևորդը։ Պարոն Չարյան, եթե ունեք խոսք ասելիք մեր հեռուստատիտողին, խնդրեմ ներկայացնեք։ Շնորհակալություն խոսք։ Շնորհակալություն ձեր բոլոր տներունությամբ։ Բոլոր աշխատակիցներին անչափ շնորհակալություն եմ հայտնում իմ այս հրավերքի համար, թող հարատևի ձեր կոլեկտիվը և իր նման մարդկանց հրավիրեք և ներկայացնեք մեր ժողովրդին։ Շնորհակալություն ձեզ ևս, որ ձեր ժամանակից տրամադրել եք մեզ ու այսօր գտնվում եք մեզ մոտ մեր հյուրասրահում։ Ձեզ մաղթում ենք առողջություն, երկարակեցություն, կարևորը երբեք չհիվանդանաք ու թող իսկապես ուդի ձայնը միշտ հնչի։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Այո, եւ վերջում ես ուզում եմ հարգել հեռուստատեսողներ, նշեմ, որ բաց սենյակը առաջարկում է իր հյուրասրահին գտնվող հյուրերին նվեր քարտեր, հարգելի բարեկամներ, մի երկմտիր, եղիր ինքնատիպ, նվիրիր նվեր քարտ։ Նվեր քարտերի արժողությունները 14000, 24000 եւ 44000 դրամներ են, հարգելի բարեկամներ, եւ ասեմ, որ ամենուրբաթ օր բաց սենյակ անցկացնելու խաղարկություն վիճականության սկզբունքով, եւ այնտեղից մենք հանելու ենք անուններ, եւ մեր վերջին հյուրով կլինի ուրբաթ օրը, նա կհանի անուններ, եւ մեր հյուրասրահում գտնվող հյուրերից մեկը կշահի 14000 դրամով։ Դա չէ՞ զուտ ինձ կանչել հյուր։ Այո, ինձ թվում է մենք ես կանչենք։ Ես էլ հանեմ այդ մեր քարտերը։ Սա էլ մեր նվեր քարտերի հետ կապված, իսկ հիմա մենք կամաց-կամաց կշարժվենք առաջ եւ կունենանք ճանապարհենք մեր հյուրին ու շարունակենք մեր ընթացքը։ Իսկ դուք շարունակեք հետևել մեզ։ Հարգելի բարեկամներ, նորից բացենյակի տաղավորում ենք, ասում ենք բարելույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք մեր ճանապարհեցինք մեր հյուրին, ասացինք հաջողություն, շատ տաղանդավոր հյուր ունենք հարգելի բարեկամներ, իսկ հիմա արդեն սկսում ենք մեր հաջորդ էջը, որը կներկայացնի սիրով իմ գործընկերուհի Էռնա։ Սիրով ներկայացնեմ, ինչն է բնութագրում հասուն անձնավորությանը, այ հիմա պիտի խոսենք, թե առհասարակ ինչ պիտի անի մարդը, որպեսզի լինի ավելի հասուն, ավելի սիրված, ավելի ճիշտ ներկայացնի ինքն իրեն, դրա համար մենք հատուկ մի քանի կետ ենք առանձնացրել, իհարկե սրանք ինչպես Աթուլն է սիրում ասել, մեր կոնկրետ նախաձեռնությամբ չեն առանձնացված, սակայն սիրով ներկայացնենք, եւ այսպես ինչն է բնութագրում հասուն անձնավորությանը՝ սեփական զգացմունքների, մտքերի եւ արարքների համար իր վրա պատասխանատվություն վերցնելը, հասուն մարդ ընդունակ է մեղքը կամ խնդիրը չբարթել մեկ ուրիշի վրա, սեփական անտարբերության կամ ագրեսիայի պատճառը չփնտրել ուրիշի մեջ, ոչ թե դու ինձ զայրացրիր, այլ ես քեզ վրա զայրացա, այսպես արտահայտելով իր միտքը։
Aha. Եվ երկրորդ կետը, հարգելի բարեկամներ, ողջամիտ անկախություն, ներքին ազատության զգացում, ես ունեմ ոչ ասելու իմ իրավունքը եւ կարող եմ ես այդ ամենի այնց ասել եւ մեղավոր չզգալ իմ չզգալու իրավունքը։ Օրինակ կան մարդիկ, ովքեր չեն կարողանում այդ ոչը ճիշտ կազմակերպել իրենց մեջը եւ ունենում են կամ ոչ ասել չգիտեն։ Այո, չգիտեն ոչ ասել եւ դա նաեւ վերում է ինչ որ բարդությունների, կոմպլեքսների եւ նաեւ իրենց եսը ճիշտ չարտահայտելու համար։ Այնպես որ հարգելի բարեկամներ, պետք է ողջամիտ անկախություն ձեռք բերել հենց ձեզ ինքներդ ձեզ համար, հետո նոր արդեն կարողանալ ազդել ուրիշների վրա։ Այո, եւ այսպես, եթե երրորդ, հորին ինչ էի ուզում ասել, հա, իրականությունը հորինվածքից տարբերելու ունակություն, այսինքն լինել ազնիվ, փաստերը չաղավաղել սեփական շահի համար, սթափ գնահատել իրավիճակն ու սեփական հնարավորությունները, խոստանալ այն, ինչ իրոքի վիճակի ես կատարել եւ ապրել հենց իրական կյանքում, այստեղ եւ հիմա, քանի որ յուրաքանչյուր պահ անկրկնելի է։ Եվ սեփական անձի ամբողջականության հիմնավորված զգացում եւ բարոյական նորմերի առկայություն, ինքն իրեն ամբողջապես ընդունում, նման մարդուն ուժերը չի ծախսում իր թույլ կողմերի կոծկման եւ մեղքերի զգացումն ապրելու վրա, նա ավելի շուտ բաց է զգացմունքային, անձնային ոչի համար ավելի հանդուրժող եւ մարդկանց հանդեպ ավելի բարի է գտնվում, նա ընդունակ է դասեր քաղել սեփական անհաջողություններից, բայց ինչպես ասում են, չէ, այդպեսի ասացված կա, ասում են, մարդը սովորում է իր բարդությունների վրա, բայց ավելի խելացի մարդը սովորում է ուրիշների սխալների վրա։ Այնպես որ կարող է նաև սեփական սխալների վրա չսովորել, չնայած իր եւ շրջապատի հանդեպ ունեցած։ Բայց ինձ թվում է, այդպես կոփված չես լինի մի տեսակ։ Այո, բայց տարբերակ է։ Դա խելացիներին է բնորոշ ավելի շատ։ Լուրջ ես ասում։ Այո։ Մեծ հանդուրժողականություն կարող է ցուցաբերել հասուն մարդու ունի ներքին խթանը, գուցե հենց դա էլ նրա բարոյական եւ հոգեվոր արժեքներն են։ Այնպես որ հարգելի բարեկամներ, ունենալու այս խնդիրը քո ներքին եւ հասուն զգալու խնդիրը, դու կարող ես ունենալ պարզապես քո սեփական եսի բարձացման նպատակով։ Կա այսպիսի եւս մեկ լոզունգ, չէ՞, եթե չես սիրում քեզ, ապա չես կարող սիրել ուրիշներին։ Բնականաբար այդպես է, հարգելի բարեկամներ, բարձրացեք ձեր սեփական եսի գաղափարը, այդպես դուք կարող եք նաեւ ուրիշներին սիրել եւ գնահատել։ Թաթուլ, այստեղ հումորի զգացման մասին խոսք կար, ես ուզում եի անպայման ասել, քանի որ դա քեզ էլ է շատ հատուկ, դա մտավոր էսթետիկական զգացում է։ Դες դա դու սրանք ունես քեզ մոտ։ Շատերն են սիրում ծիծաղել, բայց հարցն այն է, թե ինչի վրա։ Հասուն մարդն առաջին հերթին ընդունակ է ծիծաղել ինքն իր կամ իրավիճակի վրա, այլ ոչ թե ուրիշի։ Ժամանակակից աշխարհում ապրելով կարելի է եզրակացնել, որ ոչ հասուն մարդուն ապրելն ավելի հարմարավետ է, սակայն հարմարավետ դեռ ոչի նշանակում ավելի լավ կամ որակյալ։ Անհասունության հետ ի վերջո պարտված դուրս կգաս, այնպես որ կա իմաստ հասունանալու։ Բա, այնպես որ ավելի լավ է սովորել սեփական սխալների վրա։ Եվ ժամանակն է, որպեսզի մենք հիմա մարզվենք։ Ահա, որն խորհրդանշում է, որպեսզի հիմա մենք կծիծաղենք միմյանց վրա, հարգելի բարեկամներ, խոսքի իմ եւ Երնայի մասին, մենք հիմա կմարզվենք եւ կսկսենք իրար վրա ծիծաղել։ Դու օրինակ չես ծիծաղում։ Հասուն մարդու տպավորություն թողնելու համար։ Ճիշտ աներվարությունները, ես ճիշտ եմ անում, որ ծիծաղում եմ։ Այո, առավոտյան մարզանք, որից հետո հարգելի բարեկամներ, մեր տատիկի դեղատոսն է լինելու, մնացեք մեզ հետ, որպեսզի նաեւ իմանաք, թե ինչ խորհուրդներ են տալիս մեր տատիկները, իսկ հիմա առավոտյան մարզանք։ Հարգելի հեռուստադիտողներ ջան, նորից մենք բացենյակի տաղավարում ենք, ասում ենք բարելույս բոլոր նրանց եւ ի սրտե ողջունում ենք մեր տատիկներին, իհարկե նաեւ պապիկներին, այն որ ասում ենք տատիկ, պապիկը միանգամից հետն է։ Այո։ Եվ ներկայացնենք հետաքրքիր դեղատոմսեր, որոնք ժողովրդական են եւ մեր տատիկների կողմից առաջարկվող, որը դուք կարող եք հենց պատրաստել ձեր տանը եւ ունենալ այդ խնդիրները, որը ունեք։ Եվ այսպես, սրտի զանգատվողների համար ահա, ինքը ինձանից ավելի լավ գիտի։ Սրտից գանգատողներին խորհուրդ է տրվում ուտել շատ գազար, կարմիր բող, կուրմա եւ ալոճ։ Այս բաղադրությունը կարելի է ասել անփոխարինելի է սրտի համար, այնպես որ կերեք բող, եղեք ունեցեք առողջություն։ Լավ լոզունգ է, չէ՞։ Կեր բող, ընդդիր։ Գնացինք առաջ։ Շատ օգտակար է արյուծագույն երիցուկի, հնդկացորենի խոտ եւ ճահճային անմեռուկ դեղաբույսերի խառնուրդից պատրաստված թուրմը։ Այս ամենից վերցնում ենք 1-ական թեյի գդալ ու վրան լցնում 1 լիտր երջուր։ Թողնում ենք 15 րոպե քամու շատ մանր ցանցեք համիչով։ Այս թուրմը կարելի է խմել օրը 2 անգամ բաժակի 1/3-ից։ Այս բուժման կուրսը 3 շաբաթ է, կարելի է 2 շաբաթ միջում դալ ու նորից կուրսը կրկնել։ Իսկ սրտի սեզոնային ռիթմերի այդ արագության հետ եւ լարվածության դեպքերում խորհուրդ է տրվում հրաշալի հապավում, տեսեք հարգելի բարեկամներ, կաթվախորտ,
կատվախոտ, կորվալո, արյուծագի եւ ալոճ, կակաո եւ իհարկե նման խառնուրդի կարիքը կարող է ավելի շատ օգտագործել արվելի սրվածի վիճակում, երբ որ ստրեսային ինչ-որ իրավիճակների մեջ եք ընկել եւ չունենա սրտի այդ արագ եւ սեզոնային արագությունը։ Եվ այսպես օրինակ հոլիվուդյան դրասանուհիների չատերը գտնում են, որ որպեսզի սիրտը անխափան աշխատի, պետք է կերակրացանկից ընդհանրապես հանել ու բաց առել աղը։ Բոլոր ճաշատեսակներն էլ կարելի է պատրաստել առանց աղի։ Ես օրինակ չգիտեմ դա ինչպես կարելի անել, որովհետև չեմ կարծում, որ առանց աղ համեղ կլինի ճաշը մեզ հայերիս համար մանավանդ, բայց գնանք առաջ, հիմա ժամանակը որպես բացի աղից նաև պետք է բաց առել նաև տապակած ընդդատեսակները եւ անոթների մաքրելու համար խորհուրդ են տալիս մի բաղադրատոմս, որը պետք է պատրաստվի ցորենի թեփից, որը պետք է հարիչով արել, մինչև կդառնա միասեր զանգված, ավելացնելով, այո, երևի շիլա, ավելացնել ճաշի սխտոր, մեկ գդալ բուսական յուղ եւ կիտրոնի հյութ։ Այս ամենին կարելի ավելացնել անրացած կանաչի, մի խոսքով կապչունի, ինչ կանաչի, դու ըստ ցանկության թարխուն մրխուն մտնում, հա? Եվ Քաթի ճաշի մեջով է թարխուն ավելացնում։ Չեն ավելացնում։ Գուցե համեմ։ Գուցե համեմ։ Նորը քիչ ճաշս լավ չէ ստացվել։ Այս խանութը կարելի է պատրաստել մեկ անգամ։ Շատ եւ ունենալ ամեն օր, այլ ոչ թե ամեն օր կարելի։ Լավ, հիմա ժամանակն է, որպեսզի ես եւ դու եւս բարձրացնենք մեր տրամադրությունն ու լինենք առողջ, որովհետեւ առողջ լինելու համար նա պետք է։ Չէ, դե գիտեմ, բայց պատկերացնում ես ծիծաղը դեմքի, չէ, այդ կապջուկն է։ Ծիծաղը դեմքի։ Այո։ Հա, ինչ էին գարում, հիմա դիտում ենք պանդաբու։ Բարեկամներ, բացենյակը իր ընթացքն է շարունակում, թեպետ ընդհանրապես մի քանի րոպեներ են մնացել, որպեսզի այսօր վածրագիրը ևս մոտենա իր ավարտին, սակայն մինչ այդ մի հետաքրքիր թեմա, որի շուրջ ուզում ենք խոսել ես եւ Թաթուլը, սիրտս զգում է այսպիսի արտահայտություն, մենք շատ հաճախ լսում ենք, այստեղից այնտեղից հետաքրքիր է ինչի հետ է դա կապված, ինչպես է մեր սիրտը փորձում ես ինչ որ հուշումներ կատարել բացի բաբախելը, այդ մասին խոսի սկզբից Թաթուլը, հետո ես կշարունակեմ, համաձայն ես։ Այո, եւ առաջինը շփվելով մարդու հետ վերլուծեք ձեր զգացողությունները եւ ով եք դուք ձեզ զգում տվյալ մարդու կողքին։ Ո՞վ ես դու։ Ո՞վ ես դու զգում քեզ այդ տրան։ Եվ նրա դերը կլրացնի ձերին, թե ոչ, եթե դուք ձեզ խափված եք զգում, ապա ձեր դիմաց խափեփա, եթե ձեզ ենթակա եք զգում, ձեր դիմաց կանգնած է լիդեր արգելի բարեկամներ։ Այնպես որ շփվելով մարդու հետ վերլուծեք նաև ձեր զգացողությունների եւ ձեր սեփական դերի մասին, թե դուք ո՞նց եք զգում ձեզ նրա կողքին։ Ահա։ Ահա, շարունակելով թեման, եթե դուք տվյալ մարդու մոտ մեղքի զգացում եք զգում, առանց ակնառու հիմքեր ունենալու զգուշացեք, որովհետև մեղքի զգացումը մանիպուլյատորի զենքն է, շատ հավանական է, որ տվյալ մարդը մանիպուլյացիայի է ենթարկում ձեզ, տիպերով ինչ-որ բան անելի շահերի համար, կամ ուղղակի բարձրացնում է իր ինքնագնահատականը ձեր հաշվին, ձգտելով ընդունված լինել, նման մարդկանց անվանում են էներգետիկ վամպիրներ, նրանց այդ երկարատև շփումը հանգեցնում է հյուսվածության ու դատարկության, եթե ձեր կասկածները հաստատվեն, ուղղակի խուսափեք նման մարդու շփումը, ից կամ գրավեք ավելի ուրիշ մարդու ուշադրությունը։ Ահա, եւ վտանգի զգացողությունը, կան մարդիկ, ովքեր հարգելի բարեկամներ, առաջին հայացքից համաիչ են, գեղեցիկ են եւ այսպես իրենց մոտ քաշելու ձգելու հնարավորություններ ունեն եւ միաբժնակ որոշ վտանգավորության այսպես համակում է ձեզ, միանգամից զգացողությունը համակում ձեզ, այդ մարդկանց անձամբ գրավիչ են ձեզ համար, բայց զգում եք, որ նրանք վտանգավոր աղբյուր կարող են լինել։ Ամենայն հավանականությամբ ձեր առջև կանգնած են ինչ որ քրեական աշխարհի մարդիկ, ներկայացուցիչներ կամ էլ ուղղակի մեկը, ով սիրում է իրեն ձգել ամեն տեսակ անախորժությունների մեջ, այնպես որ եթե դու կարկածախնդիր չեք եւ ի նկատի ունեմ վատ իմաստով կարկածախնդիր, պետք չէ այս տիպի մարդկանց մոտ գնալ եւ կանգնել նրանց կողքը։ Թաթուլ, սա նշանակում է, որ ինձ թվում է ամենաառաջին հերթին պետք է իհարկե փորձել զգացողությունները եւ ստուգել անպայման դրանք։ Ամեն դեպքում, եթե դուք գտնում եք, որ ամենաառաջին հայացքից տեսնելով այսինչ մարդուն դուք կարողանում եք վստահել նրան, գտնում եք, որ նա ձեր էներգիան չի տանում, չի օգտագործում այն բացական առումով, ապա փորձեք վստահել ու ձեր զգացողությունները հաստատ ճիշտ դուրս կգան։ Այո։ Եվ այսպես, քանի որ խոսեցինք ամեն ինչի մասին, Թաթուլ, ժամանակն է, որպեսզի հրաժեշտանք, որովհետև գուցե կան մարդիկ, ովքեր շտապում են ինչ-որ գործեր կատարելու, ուղղակի հետևում են մեր աշխատանքին, սակայն հիշեցնեմ, որ կարող են մեզ դիտել նաև online տարբերակով www.fortunatv.am կայքի միջոցով։ Նաև հիշեցնենք սիրով, որ Բացենյակը, հարգելի բարեկամներ, իր հյուրասրահում գտնվող հյուրերի համար
anum e viciakahanutyun amen ushpator viciakanutyan artyunkum durs yekats hamare karte hamare kelini mer hyurasarahum hyurankalvats martkants anumnerits inchvor meke yev na kstana 14000 dramanots nver kart mi yerkmtir yegir inknaptip nvirir nver kart 14000 24000 yev 44000 dram arzhogutyam hrakhosa hamaren 0322 45650 vor men karogenk amen ulpat or ayo tramadrel mer hyurerin vorotev narantsits meke gutse hani tghtike u navra lini ir anune ayo իսկ եթե դուք ուզում եք, այո, շատ ճիշտ եք ասում, որ պարզապես զբացենյակը ունի այսպիսի հետաքրքիր անակնկալի հյուրասրահի հյուրերի համար, եւ բոլոր նրանք, ովքեր բացի չեն լինի մեր հյուրասրահում, բայց կարող են մնալ այս նվեր քարտերից, պարզապես զանգարելով 456650 համարով, այնպես որ հարգելի բարեկամներ, նվիրեք ինքնատիպ, եղեք ինքնատիպ, նվիրեք գեղեցիկ նվեր քարտ ձեր սիրելին։ Այսքան ենք պատրաստել ձեզ համար, ասում ենք ձեզ հաճելի օր ենք մաղթում, մաղթում ենք, որպեսզի դուք մի ժպտակ լինեք, երջանիկ, և իհարկե թող այսօր լինի անմոռաց ձեզ համար։ Ես էլ ուզում եմ, որ լավ լինեք, շնորհակալություն, եթե հետևում եք մեր ընթացքին, ձեզ համար սիրով էինք աշխատում, դուք էլ փորձեք ձեր օրը լցնել միմյանի սիրով, ձեզ բարձր տրամադրություն, հաճելի ժամանց, իհարկե, այս դեպքում արդեն ոչ մեր ընկերակցությամբ։ Ահա, բայց եթե ուզում եք, կարող եք զանգել, մենք կգանք։ Հա, զանգելու։ Հաճելի ընկերակցություն, հա, հա։